ես բարեկամներ, բաս թիվին ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր ամեն օր բաս թիվի հետ են և դիտում են մեր հաղորդումները։ Այսօր էլ ստիպված եմ հաղորդումը սկսել և վարել հանրապետական առաջին, ավելի ճիշտ հանրապետական հիվանդանոցից, որտեղ իսկապես հրաշալի պայմաններ են ստեղծված բուժման, ապակինման համար։ Եվ ես հաճույքով միանգամից ուզում եմ ձեզ ներկայացնել մեր ծրագրի այսօրվա ցանկալի հյուրին, որը ի դեպ ասեմ բավականին արտահոս միանձնավորություն է. Բուսաբուժ, էքստրասենս Կարեն Եմենջյանն է մեզ հետ կապի մեջ։ Բարև ձեզ, պարոն Եմենջյան։ Բարև ձեզ։ Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, երկու օր առաջ, երբ ես պարկած էի վերակենդանացման բաժնում, դուք հրաշք գործեցիք, չգիտեմ ինչպես, ոնց, ցավերս այնպես թեթևացրիք, որ կարողացա ամբողջ գիշեր հանգիստ քնել։ Ես հույս ունեմ, որ ձեր այդ դաշտը, դիոդաշտը, որ դուք կարողանում եք մարդկանց վրա ներազդել, այսօր էլ ինձ շատ հարցերում կօգնի։ Հատկապես մեր զրույցում, պատրաստ եք բաց անկեղծ թափանցիկ հերթական զրույցին։ Այո, իհարկե։ Պարոն Եմենջյան, գիտեք, այնքան շատ են մեզ զանգահարում, այնքան մատիկ են հետաքրված ձեզանով, և խնդրում են, որ դուք իսկապես պահեք այն, ինչպես ասում են նշաձողը, որպեսի շաբաթը մեկ անգամ գոնե գաք բաց թիվի և մարդկանց այսպես դրական լիցքեր հաղորդեք։ Դե դուք հավանաբար տեղյակ եք այն մեկնաբանություններին, բոլոր այն կարծիքներին, որը ամեն անգամ ձեր ելույթից հետո տասնյակ հազարավոր մարդիկ մեզ գրում են։ Եվ կուզենայի, որ դուք ինքներդ ինչ-որ բան առանձնացնեիք, որը ձեզ ինչ-որ ձևի ուզել է, որը ձեզ համար շատ կարևոր է։ Խնդրեմ։ Ես կարծում եմ ընթացքում ես հարցերը կշոշափենք, սկսեք դուք ձեր հարցերը, ես ընթացքում այնինչ կուզեի հաղորդել կմիացնեմ։ Հարցերի հարցը մնում է այնուամենայնիվ, որն է էքստրասենսի բուսաբուժի ֆենոմենը։ Ինչու մարդիկ պիտի հավատան հենց ձեզ նման բարձրակարգ էքստրասենսերի կամ ասենք բուսաբուժերի։ Գիտեք, ես կարծում եմ, որ այստեղ պատճառը հետևյալն է։ Խորհրդային տարիներին այնպիսի բաներ, ինչպես հավատ, այսինքն նմանատիպ բաներ, մարդու յուրահատուկ հատկություններ, սա հնարավորին չափ խլացվում էր, փակվում էր, միակ բանը, որով հետաքրքրվում էր պետությունը, դա նման մարդիկ, ովքեր ունեին յուրահատուկ հատկություններ, փորձել միջև անգամ իրեն կամքին հակառակ ստիպել աշխատել պետամուսանկյան կոմիտեի և նմանատիպ ասենք օրգանների հետ իրագործելու այն ծրագրերը, որը իրենք ունեին։ Այդ իսկ պարճառով մարդիկ ուղակի տեղյակ չէին, և հիմա ասենք, որ ես հարցը բարձացվում է, եսի նկատում եմ մեծամասնություն այն մարդկանց, որոնք սրանից դեռ մի 25 տարի առաջ արդեն մի 30-40 տարեկան են, որոնք տեղյակ չէին այս բոլորին։ Այսօր այդ բոլորը ընդգծել, ընդբռնել բավականին պրոբլեմատիկ է, բավականին։ Բայց այն, որ այս բոլորը կար, ես մի քանի անգամ շեշտել եմ, 5000 տարուց ավել ուսմունք է սա, սա նոր բան չէ, սա չի խոսում, որ տվյալ մարդը, ոնց որ ասենք շատ-շատերը, ոնց որ ես ասում եմ, հիվանդագին հավատացյալներ կան, սա սատանայից է, նա նրանից է, նրանից է, նախ եվ առաջ հարգելիներ ես, դուք որ փորձում եք կետ ասեք, եթե դուք հավատացյալ եք, ինչու եք խախտում հավատքի համար առաջի պատգամը, մի դադիր և չես դատվի, այդ դեպքում քեզանից ինչ հավատացյալ։ Հավատացյալը ինչ կլինի, ոնց կլինի, վերևը ես պատասխան կտամ, բայց ես միջև օրս չեմ փորձել ոչ մեկի ոչ վնասեմ կամ ինչ-որ մի քայլեր անեմ, որով խանգարել եմ։ Ավելին, ես էլ կոլեգաներս էլ նստած զբաղված ենք նրանով, որ մարդկանց օգնենք, բժշկենք, ոտի հանենք, ես չեմ հանդիպել այն ստող, որտեղ որևիցե կրոնների մեջ գրած է, որ եթե դու մեկին բժշկում ես կամ օգնում ես, սա սատանայից է։ Ես այսպես կպատասխանեի այս հարցին, ընդհանրապես հայերի մոտ կա մի այսպեսի ծայրահեղություն, մեկից մյուսը, ոչ ոք չի ուզում հասկանա, որ շատ-շատ բաներ փոխվել են ընթացքում, նույնիսկ աստվածաշնչի և կտակարանի մեջ,
այն ոնց ինչպես իրենց հարմար է ժամանակին ոնց ուզել փոխել, որպեսի մարդկանց ունենա իր ձեռքի տակ։ Եվ ես բոլորի մեջ ես էլ եմ շեշտում, նորից եմ ասում, այնպիսի բաներ, ոնց որ վհուկներ, կախարդներ, կարտերով նայող, մարդիկ, որոնք ասում են, ես պայծառատես եմ երրորդ սերունդով և ես կարտերով կարողանում եմ ասել ապագան, ես բոլորը էքստրասենսորիկա հետ չունի, սա կեղտ է, որը եկավ առանձնանալուց հետո պետությունները խորհրդային միության, այս կեղտը բոլոր եկավ կապավ սրան և մարդիկ համարում են, որ սա է իմաստը, իրականում այդպես չի։ Այո, ես ձեզ հետ համամիտ եմ, բայց դուք երևի նկատել եք, թե որքան շատ մարդ է այսօր հետաքրքրվում էքստրասենսերի գործունեությամբ։ Բայց եկեք ընդունենք այն ամենայնիվ, պարոն Եմենչյան, որ էքստրասենսերի մեջ էլ կան մարդիկ, որոնք չեն հավատացնում այդ անվանը, պարզապես կներեք շարլատաններ են։ Պայման Հայաստանը բավականին չակերտներում տարածված է այդ հիվանդությամբ, որովհետև դա ստուգ էլ չի լինում, սովորական մահկանացուն չի կարա պարզի դիմացինը մասնագետ է, թե մասնագետ չէ, շատերը օգտվում են և զբաղված են փողի կորզումով, սա է պրոբլեմ, իսկ ինչու են շատերը սկսում դիմել, գիտեք ինչ, ես համարում եմ, որ ժողովրդի մեծ մասը հիասթափված է մեր առողջապահության աշխատանքով։ Եվ քանի որ այսօր, եթե անկեղծ ենք խոսում, այսօր մեր առողջապահությունը զբաղված է նրանով, որ նա միայն օգնում է, բայց չի բժշկում։ Բժշկել է կամ թե վիրահատություն լինի, կամ էլ ինչ-որ բան, որ նրան կօգնեն, հետո քեզ հաբերի կնստացնեն, մշտական պիտի գնաս, մինչև կյանքիդ վերջը հաբերով, այսօր վաղը իս դեղը չեղավ մյուսը, մարդիկ հոգնել են սրանից։ Եվ փորձում են ուղղակի, եթե ինչ-որ ուրիշ կերպ կա ազատվելու ձևեր, փորձում են դա կիրառել։ Պետք է ասեմ նաև, որ մեր առողջապահության նախարարությունը շատ իսկապես տարօրինակ գործելավոճ է, այսպես իրեն համարընտրել, այնպիսի որոշումներ են կատարվում, աղի մասին օրենքը, դա հիմա էլ ծխելու մասին, հիմա էլ ասում են, որ մարդիկ, որոնք պրակտիկանտներ են, դրանցել են նույնիսկ պարգևով վիճարներ տալիս, և այն էլ շատ խոշոր, 2 միլիոն դրամ, դուք պատկերացնում եք։ Եթե այս հարցով խորանանք, ես համարում եմ, որ մեր երկրի կառավարությունը, կոպիտ եմ ասում, աննորմալ վիճակում է։ Պարոն նախարար առողջապահության, ինչ է նշանակում աղջիկ կարելի ուտել, աղի համանը մի դրեք։ Նախև առաջ սկսենք նայած, եթե դուք իսկապես առողջապահությունից հասկացող մարդ եք, ինչի՞ չեք ասում, որ աղը այն էլեմենտներից մեկն է, որը սնում է սիրտը։ Շատ սրտային հիվանդներ կան, որոնց համար աղի քանակը, իհարկե չափավոր, դա նորմալ է, բայց ով է ասել, որ դուք ինձ պետք է ասեք, որ ես 5 գրամ պետք է ուտեմ, կամ նմանատիպ հարցեր։ Մարդ ուտում է ըստ իր պահանջին և վերջին աշխով մարդը ինքն է որոշող, ինչպես սնվի, ինչ քանակով սնվի։ Սա համարում է մեծ հիմարություն, հետո գիտեք ինչ կա, ես որ վերադառնում եմ էլի, ասենք, օրենքի հարցերին, ինձ համար անհասկանալի է, որ այսօր նորից սկսում են մտնել մեր գյուղերը, գրավում են, մերոնք հանգիստ հանձնվում ենք, հետո աղմուկ ենք բարձրացնում, թե ռուսները չեն անում, չեն պահում, գիտեք ինչ, ես հենց եմ համարում, եթե նրանք գալիս են, գրավում են մեր գյուղերը, Հայաստանը ոչ մի պատասխան դրա դիմաց չի տալիս, ուրեմն սա նախապես խոսացված է և Ադրբեջանի և Հայաստանի մեջ, ռուսը տեղ ինչ անի։ Եվ մի շատ կարևոր բան, ինձ համար նաև շատ զարմանալի է, որ պաշտպանության նախարարը փոխանակ այս մոմենտին զբաղվի, որ եկել են, մտել են ինչ-որ բաներ լինի, բանակցություններ, նա գնացել է հարավային մասում Հայաստանի բուկլետները բաժանում։ Դուք մի պետություն գիտեք, որը պատերազմային վիճակում, երբ որ քո սահմաններին ինչ-որ վտանգ է ներկայացնում, թեկուզ ամենափոքր, ասենք, ժուլուլ ցեղերը Աֆրիկյան, որ նրանց, ասենք, ռազմական ղեկավարը գնում է, սկսում է ինչ-որ բուկլետներ բանանել, փոխանակ զբաղվի երկրի պաշտպանությամբ։ Եթե վերադառնանք մեր աշխատանքին, ես համարում եմ, որ այս մարդկանց վրա շատ լուրջ աշխատված է։ Նրանք բութացված են, նրանք զոմբիացված վիճակում են և շատ բաներ չեն հասկանում ինչ են անում։
Եվ այս բոլորը բերում են նրան, որ այո, առողջապահության նախարարը աղից է խոսում, խոսում է ծխելուց։ Մի քիչ աբսուրդալ բան է, դու էլ ուրիշ գործ չունես, դու որպես նախարար, հասարակ բան, դու պետք է զբաղվես երկրի բժշկական տնտեսական աշխատանքների կազմակերպությամբ։ Ինչով ես զբաղված, դու ով ես այդ պաշտոնում այդ դեպքում, աղի կրճատող ես, ես համարում եմ, որ ստեղ շատ լուրջ աշխատանք է սկսվել, բավականին լուրջ աշխատանք է սկսվել մեր ղեկավարության դեմ, և համարում եմ նաև սա արվում է առաջին դեմքերի կողմից թույլատրված արվող, որովհետև եթե առաջին դեմքերը ոչ մի քայլ չեն անում այս վիճակում, ուրեմն նրանք համաձայն են, կամ իրենց հոժար կամքով է սա արվում։ Պարոն Եմենջյան, ես ձեզ պիտի ասեմ, որ մենք մի շարք մեկնաբանություններ ենք ստացել, որտեղ մեր ունկնդիները պարզապես դիմում են ձեզ և ասում են, պարոն Եմենջյան, այնպիսի տպավորություն է, որ ասես Հայաստանը մի ինչ-որ այսպես գիպնոզացված վիճակի մեջ է, մարդկանց ուղեղները լվացվում են, մարդիկ չեն հասկանում, թե ինչ է կատարվում իրականում։ Եվ անգամ այնպիսի բաներ, որ թվում էր, թե եթե հանկարծ դա մի 3-4 ամիս առաջ ասեին, կբայթեր անմիջապես, այսինքն թեկուզ են հարցը, որ իշխանությունները ասում են, Արցախի հարցում Ադրբեջանի հետ մենք ոչ մի պրոբլեմ չունենք, մենք համաձայն ենք բոլորային 5 կետերի հետ, որ Ադրբեջանը առաջ է քաշել, այսինքն դուք պատկեր ասում եք, Հայաստանի իշխանությունը ասում է, որ մենք պատրաստ ենք Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, դե սա ուրիշ ինչ կերպ կարելի է բացատրել։ Ես երեկ պատասխանեմ հետևյալ կերպ, այսօր ես իմ փոքր լուման ունեցել եմ Ղարաբաղյան շարժումի մեջ, այսօր ես ամաչում եմ Մոնթեի առաջ, ես ամաչում եմ Կոնստանցինի առաջ, բոլոր այն տղաներին, որոնք ամեն ինչ արեցին, որ դա ազատագրեն, իսկ այսօր այս ղեկավարությունը, կներեք կոպիտ կասեմ, բայց ստենց պորնիկի պես փորձում է վաճառել, անել այն, ինչի համար մարդիկ կյանք դրեցին, ով է ասել, որ դուք որոշում եք, որ այդպես պետք լինի, դուք ով եք, եթե արդեն այս կռիվը գնում է ավելի քան 30 տարի և 30 տարուց ավել, եթե կհիշեք, ես ձեզ հիշեցնեմ, պարոն Ղուշյան, խորհրդային տարիներին արգելված էր Ղարաբաղի մասին մի բան ասել և ասել, որ սա նախկին հայկական հող է, ես հիշում եմ, որ մեր գրողներից, ամենահայտնի գրողներից մեկը, Սերո Խանզյաձյանը, առաջի անգամ 70-ականների վերջերին բարձրաձայն ասեց, Ղարաբաղը մերն է եղել, նա մի տարի կալանք ստացավ, տնից դուրս չէր գալիս, տնային կալանք էր ստացել, ինչ եղավ այս բոլորը, որ արեցինք, որ մենք կարողացանք 88-ին ոտի կանգնենք խորհրդային միության առաջ, ինչ էր Հայաստանի 3.5 միլիոնան ժողովրդի հետ բաղումանի շրջան, դժվար էր այս բոլորը ջնջել չարթել, բայց ժողովուրդը այսպես էր դարձել, այսօր ամբողջ ժողովուրդը զբաղված է, մեկը մյուսի մեղադրի, մեկը մյուսի վրա գցի իրեն անելիքը, ամեն մեկը փորձի ոչինչ չանի, բայց պահանջի, ամեն մեկը քննադատի, ժողովուրդը ինչ եղավ ձեզ, դուք ձեր պապերի, հայրերի առաջ չեք ամաչում, ամոն չի, որ ուղակի այսօր հանգիստ ես բոլորը թափում եք ջուրը, որովհետև դե սենց են ասում, դե նենց են, ինչ են ասում, ով ասում։ Ես ժամանակին հաղորդումներից մեկում չեմ ասում, պարոն Ղուշյան, ձեզ մոտ ասեցի, թե չէ, մեկը ասեց, բա ինչ անենք, ոնց անենք, ասում ժողովուրդ ջան, եթե մի հոգի խանգարում է պետությանը, ուրեմն այդ մի հոգուն պետք է հանել, ոչ թե նստել և այդ մի հոգու չդիմանալու պատճառով արտագաղ տանեն, հազարավոր, տասնյակ հազարավոր մարդել երկրից գնան, խանգարողին հանեք, գցեք դեն։ Եվ մի բան է ասել, պարոն Ղուշյան, սենց հետաքրքիր բան եմ նկատել վերջերս, տեսեք, երբ որ ընտրությունները գնում էր, Նիկոլը Չակուչով էր, ճիշտ է, Քոչարյանը Մանգաղով էր, իսկ Սերժը Աստղով էր, ձեզ ոչինչ չի հիշացնում ես երեք սիմվոլը, հլը միացրեք իրար, հա, ձեզ խորհրդային դրոշը և իրեն սիմվոլը չի հիշացնում սա, իհարկե հիշեցնում է։
De, պարոն Եմենջան, ես պիտի ասեմ, որ մենք անկան ենք արդեն վարժվել ամեն տեսակի դավաճանական, այսպես, ռուսի լավ խոսք ունի, վիխեցկեքին, որ մարդիկ չեն հասկանում, ով է ճիշտ, ով է սխալ, եւ ակամայից սկսում են մտածել. Եվ ուս է ճիշտ տարբերակը դա է, իրոք մարդկանց ուղեղների լվացում է կատարվել։ Նախ սկսենք նրանից, որ այն չակերտներում խաղը, որ սկսել է դավաճան մանգալու, ամբողջ ազգը դավաճան է մանգալիս, իրա հարևանն էլ է համարում դավաճան։ Ժողովուրդ ջան, բոլորը դավաճան չեն, դավաճանների մի հատ պստիկ խումբ կա, մի հատ սրիկաների, բայց պետք է սրիկայությունը ամբողջ ազգի վրա լցնել, ուս ասել, որ սենց է։ Եվ ամենակարևորը, ես շատ հաղորդումներում ասել եմ, հիմա գնում է 100%-անոց ուղեղի լվացում մեդիաների միջոցով, մի նայեք հեռուստաալիքներ, այսինքն մեր են 15 հեռուստաալիքներ, որտեվ նրանք ոչ մի դրական բան չեն ասում, եւ միայն զբաղված են, որ ձեր գլուխը լցնեն, այնտեղ սենց եղավ, սրան սպանեցին, նրան բռնաբարեցին, այս քաղաքական գործիչը սա արեց, սա արեց, սա արեց, մի հատ դրական բան լսում եք, իսկ դուք շատ դեպքերում նստում եք ամբողջ օրը հեռուստացույցի մոտ, նույն բացական նորությունները, որ կատարում է, ասենք, ամեն ժամը մեկ, մի հատ նորից լսում եք, ու այս բոլորով գնում է ձեր վրա ուղղակի թուն հավորություն ձեր ուղեղների, մի հատ զարթնեք, չի կարելի սենց։ Այնուամենայնիվ կուզենայի, որ դուք այժմ խոսեիք այն հետաքրքիր մեկնաբանությունների մասին, որ ստանում եք մեր ունկնդիրներից, ինչն է ձեզ առավել շատ հետաքրքրում այդ մեկնաբանություններից, այդ բոլոր տեսակի ձեզ ուղված հարցերից։ Ամեն դեպքում ես գոհ եմ, որ մարդիկ գոհ են, ինչի ես խոսում եմ, համաձայնում են, և շատերը շեշտում են, որ լսելով այս հաղորդումները, ոնց որ նորից սկսեն արթնանալ։ Ես դրա համար շատ գոհ եմ, շատ գլուխս խոնարհում եմ այդ մարդկանց առաջ, որոնք հասկացան, թե ինչ էր կատարվում և ինչ է կատարվում։ Բացի դրանից, ասենք, ես կցանկանայի, որ ոչ թե մենակ համաձայնվեն, այլ նաև փորձեն ինչ-որ քայլեր անեն այս բոլորի հանդեպ, ինչ-որ շարժ սկսվի։ Հասարակման ժողովուրդ ջան, տես նստել եք հանգիստ, դուք չեք մտածում ձեր երեխեքը ինչ են լինելու վաղը, որ երկրում են լինելու, ինչ ձևի մարդ են մեծանալու։ Մեր ազգը, որ մշտական պարզացել է երկու բանով, եկեղեցի և լեզու, այսօր դուք տեսեք ինչ լեզվով են խոսում ձեր երեխաները, դուք տեսեք ձեր երեխաները հավատով լցված են, գնում են, մի բան անում են, ոչ մի բան, ամբողջ օրը կոճակների մեջ են, սա հերթական զոմբիացնումն է փոքր ժամանակվանից, այդ երեխան դառնա բութ։ Ես մի բան էլ կասեմ ձեզ, շեղվեցի մի քիչ թեմայից, բայց այսօր ինձ մոտ բավականին շատ երեխաներ են սկսել բերել, որը դառնում է, ես դա նոր անվանում եմ տվե, որ հեռախոսային հոգեկան հիվանդ, սենց ասեմ, այդ մարդիկ ոչինչ չի հետաքրքրում իրենց շրջապատում, այդ երեխան ոչինչով չի հետաքրքրում, փորձի հեռախոսը վերցի ձեռից, ահռելի մի հատ ավանտյուրաներ կանի, նա չի զարգանում, նա բութացած նստած է ինչ-որ պրիմիտիվ մի հատ անիմացիոն ֆիլմեր, որոնք դատարկություն են, այդ երեխան ոչինչով չի հետաքրքրում, չի խոսում, չի շփվում տնեցիք հետ, չի գնում մանգալու, չի ընկեր չունի, մաքուրոտի դուրս չի գալի, հասկանում եք ուր եք տանում ազգը, բացի ձեր երեխայից, դուք հասկանում եք ուր ենք գնում մենք, վաղը մյուս օր մենք դառնալու ենք մի հատ ազգ, որը կգնա ուրիշ պետություններում, մեր երկիրը կվերանա, մենք կգնանք ուրիշ պետություններում, լավագույն դեպքում բոլոր ազգով կլինենք ռամիկ, որտև ուրիշ բանի ձեզ չեն ընդունի, որտև սա չի աշխատում, ցավալի եմ ասում, բայց հաստա։ Հաստորեն զոմբիացման գործընթացը բավականին ժամանակ է ինչ գնում է, ինչոր այդ մարդկանց բանակը մեծանում է, լավ սրավերշի ինչ կարող է լինել։ Ես ձեզ մի բան էլ ասեմ, որ զարմանալի լինի, ես շատ տարիներ առաջ շատ լուրջ մի հատ հաղորդում արեցի 5G առաջ, որը ներդնում են, ուրեմն ընդհանրապես հեռախոսային կապը, որ կոչվում է, ասենք, բջջային, նրանում է, որ ինքը 5 կիլոմետրի վրա աշտարակներ կան դրված, որոնք, ասենք, պահում են այդ հաճախականությունը, որ քո հեռախոսը չկարողանա անջատվի, կարողանաս կապվես,
5G-ն այսօր շատ հետաքրքիր ձեզ բան ասեմ, մենք հիմա այս ստուդիայում նստած ենք, այս ստուդիայից եթե դուրս գանք մոտավորապես 300 մետր ենքով, ասենք մի աշտարակ աշխատում է 5 կիլոմետր շարավիապով։ Մենակ այս տարածքում 15 հատ նման աշտարակ կա։ Սա լրիվ ալոգիզմ է, բայց 5G-ով կարելի է մարդու ուղեղին ներազդել այնպես, ինչպես ուզում ես։ Ամբողջ Հայաստանը հիմա ձևափոխվում է 5G-ով։ Նպատակը արդեն դուք շեշտեցիք ինչ է։ Կա ինչ-որ մի, ասենք, ծրագիր, որով կարելի է այս ամենի առաջ առնել, որպեսզի մարդիկ շարունակեն զոմբիանալ։ Դուք գիտեք, որ ամբողջ Եվրոպայով հիմա 5G աշտարակները ժողովուրդը այրում է, վերացնում է։ Դուք գիտեք, որ մի շարք տարօրինակ բաներ են կատարվում աշխարհով մեկ։ Այսօր ամբողջ աշխարհը զբաղված են անում, որ մեկը մյուսի հետ պատերազմի և ինչ ուզենա անի։ Այսօր սկսվել է ամեն ինչը անկառավարելի։ Տեսեք, Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայով, ադրբեջանցը ինչ ուզում են անում են մեր սահմանի վրա։ Ոնց ուզում են անում են։ Որովհետև Ռուսաստանը հիմա ժամանակ չունի զբաղվի այս խաղաղապահների, որ ստեղ ինչ-որ մի քիչ նորմալ լինի։ Չնայած պատճառը դա չի, ես ասեցի պատճառն ինչու՞ն է։ Այսօր տեսեք, Եվրոպան նստած է սոված ծարավ և առանց տակության։ Դու գիտեք, որ Ֆրանսիայում արդեն մտան սննդի քարտեր։ Դուք տեղյակ եք եվրոպական պետություններում ինչ է կատարվում։ Ոչ թե այնինչ մեզ փորձում են մատուցեն, այլ իրականում ինչ է կատարում։ Ահա որ է։ Այսօր Չինաստանը ուզում է Տայվանը գրավել։ Այսօր Չինաստանը հարց է դնում, որ տիննի Մոնղոլիա և մի շարք տարածքներ վերցնի։ Այսինքն, այնինչ մոլորակի վրա կատարվում մի հատ ճաշ է։ Այս ճաշի մեջ փոխանակ մենք փորձենք մեզ պահենք, կայուն լինենք, մենք ընկել ենք այդ ճաշից ավելի վատ վիճակում, որը այդ պետությունները չունեն։ Դրա համար ես համարում եմ ճիշտ բաներից մեկը, նորից եմ ասում, դադարեք նայել հեռուստատեսություն, դադարեք քաղաքում մշտական գտնվել ամեն վարկյան, որ կարող եք առիթ ստանալ, փախեք քաղաքից դուրս, որտեղ կտենաք, հենց գնացիք քաղաքից դուրս, ձեր ուղեղը կսկսի ուրիշ ձևի աշխատել։ Քաղաքի մեջ կընկնեք այդ նույն ճահիճի, այդ նույն, ասենք, Սարդոստանի մեջ։ Պրոնգերեն ջան, այդ պատերազմը հիշատակեցիք, ես հիշում եմ, երբ սկսվել ռուս-ուկրաինական հակամարտությունը, դուք ասեք, որ այն իհարկե ուծի և շատ չտեվի, բայց այն հակամարտությանը սարսափելի է լինելու։ Եվ այլին, ասեցիք, որ Հայաստանը պիտի զգուշ լինի, որտեղ իբր ժողովրդավարական այդպես հեղինակություն ունեցող Հայաստանը, չգիտես ինչու միջազգային արենայում չկարողացավ գտնել իր տեղը։ Ավելին, մեզ այսօր էլ նույն ուկրաինացիները իրենց ռադայի ժին դնում են մի բան, որ մենք շնորհավորում ենք Ալիևին հետական ագրեսիայի համար։ Միայն նրա համար, որ Ալիևի հերթական ագրեսիան կարող է ռուս խաղաղապահներին թուլացնել և այս անիմաստ իրավիճակը կարող է երկար շարունակվել։ Պատճառը միակ պինգն է, որովհետև ինք Ուկրաինան նույն Ադրբեջանի քաղաքականությունն է վարում, որովհետև նա չի ուզում վերադարձնի տարածքներ, որը իրենը երբեք չեն եղել։ Պարզ է, որ ինքը պետք է Ալիևի կողմից լինի, եթե նա կանգնեց հայերի կողմից, դա նշանակում է նա վաղը պետք է հարց դնի, որ այո, վերադարձնի Դոնեցկը, Լուգանսկը և մի շարք տարածքներ։ Լրիվ նորմալ է։ Մեկ, երկրորդը պետք է հասկանա, որ եթե այսօր Ուկրաինան կանգնած է լուրջ հարցի առաջ, որ գազամուղը, որը պետք է գնա, մտնի Եվրոպա, շատ հնարավոր է այդ գազամուղը ունենա բուֆերային գոտի, և ուղղակի այնպես լինի, որ Ուկրաինան չկարողանա այդ գազամուղը ղեկավարի, ստերություն ռուսները սենց կանեն, պարզեց դեպքում ինքը պետք է գտնի ինչ-որ աղբյուր չէ, որից կարողանա իր երկրին ապահովել, մոտական ամենահարմարը դա Ադրբեջանն է։ Սա կոպիտ ասած մտնոցի խաղ է, լրի նորմալ է։ Գիտեք, որքան ձեզ հետ զրուցում եմ, այնքան համոզվում եմ, որ շատ չթաքնված այսպես բաներ կան, ինչպես ասում են մեր զրույցի խորքերում, և մարդիկ ուզում են այդ մասին ավելի շատ իմանալ։ Ինչ խորհուրդ կտաք։
Գիտեք ինչպես, պարոն Գուշյան, ես գոհ եմ, որ մարդիկ ուզում են խորանան, բայց ես ուզում եմ բացի խորանալուց սկսեն մտածել և քայլեր անեն։ Այդ դեպքում ես ամեն ինչ արդեն իմաստ ունի։ Եթե ուղղակի լսում են, եւ այսօր ասենք իրենց մի քիչ բավարարվեց, հոգու հանգիստ ստացան, մենք ինչ ասեցինք, բարձրացան, ես համարում եմ սա քիչ է, ես հաղորդումը շատ քիչ դեր ունի, ավելի լուրջ բաներ կան, պետք է ես որ երրորդ հաղորդումներն է արդեն այնպես է ստացվել, որ ես վերջերս մի շարք ալիքներ մշտականից հրավիրում են այն աստիճան, որ ես իմ ալիքով չեմ ասցնում, ելույթ ունենամ, բայց բոլորում ես ասում եմ, ժողովուրդ զարթնեք, զարթնեք, չի կարելի այսպես քնած ապրել, չի կարելի վախենալ, ինչից եք վախենում, լռում եք, ես օրեկան ձեր մի փոքրիկ հողնել վերցրեցին, վաղը ինչ է ստացվելու, դուք լուր նստացեք, չեք մտածում, որ վաղը գալու են ձեր դուրը ծեցեն, ձեր տունը վերցնեն, ձեզ է քշեն, սրանեք դուք բանանում սպասում, ես վաղը նրա համարը, որ վաղը քո տունը մտնեն։ Ես իհարկե չեմ ուզում մեր զրույցը, մենք այսպես տխուր նոտայով ավարտենք, բայց ես պիտի ասեմ, որ այն լավատեսությունը ներքին, որ կա ձեզ մոտ, ես զգացել եմ մեր հաղորդման, առաջին իսկ հաղորդման ժամանակ, եվ այդ լավատեսությունից միգուցե մի քանի բաներ հիմա ասեք, որ մարդիկ գուցե բնդվեն։ Ամենակարևորը ասում եմ, ես ճիշտ եմ շեշտում եմ, ամեն բան չեմ կարող ասեմ, որ չփոխի իր ընթացքը, բայց բաներ, որ կարող եմ ասեմ, կասեմ։ Մեր երկիրը մի քիչ հետո, որ մի քիչ զարթնեցիք, սա դառնալու է շատ յուրահատուկ տարածք, ավելին, այս տարածքը, հիշեք, ես սրանից 3 տարի առաջ ասեցի, հիշեք իմ խոսքը, 2-3 տարուց կսկսեն Հայաստան գալ ուրիշ ազգություններ ապրելու, ինձ այն ժամանակ ծիծաղեցին, այսօր դու գիտեք, որ մենք ունենք գերմանացիներ ստեղ ապրող, ֆրանսիացիներ ունենք, որոնք եկել են ես վերջի 3 տարում, մենք ունենք մի շարք սփյուռքահայեր, որ վերադարձել են, այսօր Հայաստանում են մոտավորապես արդեն ստատիստիկան ասում 25,000 ռուսներ են եկել, մեզ մոտ են եկել ուկրաինացիներ, սա օդիչ չի, այս կետը, հիշեք իմ խոսքը, շատ կարճ ժամանակ ոչ մենակ ուժեղ է դառնալու, ոտների վրա կանգնած, այլ սա դառնալու է ինտելեկտուալ կենտրոններից մեկը, և սա չի նշանակում, որ պատերազմային վիճակ կլինի, ասել եմ, բայց սա չի նշանակում, որ երկար կգնա, սա վատ կազդի, և ես բոլորը կվերի ինչ-որ վատ նշաներ, չէ, կարճ կտևի, բայց հիշեք իմ խոսքը, երկիրը կվերացնվի, ոտիկը կանգնի և կդառնա բավականին, կոպիտ ասեմ, չեմ Ամեդ բառը հայերը ոնց ասեմ, ավտորիտետ պետություն ենք դառնալու մենք, ու ոչ այնքան հեռու ապագայում, բայց մի քիչ պիտի մենք դառնանք ակտիվ, քնից զարթնենք։ Պարոն Եմենջան, շնորհակալություն հերթական բաց անկեղծ զրույցի համար, ես ուզում եմ ձեզ մաղթել ամենայն բարին, մինչ հաջորդ կիրակի, իսկ այսօր եկեք այսքանով սահմանափակվենք, սիրելի բարեկամներ, մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք բուսաբուշ էքստրասենս Կարեն Եմենջանին, սպասիք նրան նաև հաջորդ կիրակի, ցտեսություն։